Ya da ne şalaklaş arayı. Sus, sus. Martka. Aşkar ne şalak hastalığı. Du. Orsay takel u ayrısın ki. Önkele saça. Yelpek çeşmez. Ayn magırsa eskazar iç kazar. Yele ve sanlar. Barsratsınız ver. Ko ahirat dardiz ahirat fever. Yere resimse nara muna dik. Vur çeşmaz mısın alpera desmez. Zıttabaz tosi hapera desmez. Vur çıp ahirat, vur çıp aranes, arar tarisan deyim kıh haramez. Aha te inçu, dua eskan tari. Du, vur harazat zanun nezdari. Kalım esan duğulara çıtanım, kalım esan bez zanun vizhari asıs aşkar neş çalak aslanım. Martka, yemin eşalak ne aşkari. Martka, aşkar neş çalak aslanım. Bat, Na, vore yerel eşarak naşkari aşkarım ye pek tas dekçi ikanu. Gidi teum et yevure gönüm. Merline anartsun klalis. Khoski vera satisti tzahum. Het dij nastats nardi e khagum. Har kegas depkum yev tanur talis. Վերից է նայում ծածրում կանգնածին, չին այն երբեք ներքև ընկածին։ Վերև կանգնածի աղջկան, որդում, սիրհուն անգամ ու քարտուղարուհում, ոնց է քսմսվում ու շողոքորտում, որտեղ մի պատար չաղ ու յուղալի կանգնածի այնտեղ նա երկյուղալի։ Ես ծրպարտում է, երբ տեղն է գալիս, Նույն հեշտությամբ էր իր մեղքն էր ալիս։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, հարազատ որդուց ու ումորից ավել աշխարում նա իր աշխարն է սիրում։ Սուտ է, նա միայն իր շահն է սիրում։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, պատմության մեջ իր դարն է սիրում։ Սուտ է, նադարի ավարն է սիրում։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, մեր կյանքն է սիրում, մեր նորն է սիրում։ Սուտ է, նա միայն իր փորն է սիրում։ Ամեն ինչի չատ, ամեն ինչի ձվեր, կաղափարական իր հորն է սիրում։ Սուտ է, ոչ հորը, ոչ մորն է սիրում, թանք չէ ոչ որդին և ոչ էլ թորը, ամեն ինչի չատ, ամեն ինչի ձվեր, սիրում է կյանքում նա իր աթորը, աթորն է սիրում նրա դիրում, ցանկացած գնով ելում են ավեր, Փորձում է թռչել նե առանց թևեր։ Ու այսպես պահի ելում են ավերջ աշխարն աշխարի, Մարդկա երել է շարակն աշխարի, Մարդկա աշխարն է շարակաստանում։